Գիտեք ով է աշխարհում առաջին կին դեսպանը։ Հայ է, Դիանա Աբգարը, Անահիտ Աղաբեկյանը։ Ավելի քան մեկ դար առաջ, 1920-ին, նա նշանակվեց Հայաստանի առաջին հանրապետության դեսպան Ճապոնիայում և Հեռավոր Արևելքում։ Հենց նրա շնորհիվ Ճապոնիան դարձավ առաջին երկիրը, որը պաշտոնապես ճանաչեց Հայկական առաջին հանրապետության անկախությունը։ Նա պետական պաշտոնյա դարձավ այն ժամանակ, երբ շատ զարգացած երկրներում կանայք անգամ քվեարկելու իրավունք չունեին։ Երբ աշխարհը լուռ էր, նա խոսեց։ Նա հայկական հարցը բարձրացրեց միջազգային հարթակներում, Հայոց ցեղասպանության մասին ինը գրքի հեղինակ է։ Գրող, գործարար, ակտիվիստ, դիվանագետը նաև մեծ մարդասեր էր։ Մեն-մենակ փրկեց ցեղասպանության հարյուրավոր վերապրողների, օգնության ձեռք մեկնեց հայ փախստականներին։ Այսօր աշխարհում դեսպանների միայն մոտ 20%-ն է կին, սակայն այդ թիվը կլինի շատ ավելին, եթե կանայք պայքարեն նախ իրենց, ապա նաև մյուսների իրավունքների համար։ Ցանկացած կին կարող է փոխել պատմության ընթացքը, ինչպես Դիանա Աբգարը։